Անգլերեն 4-րդ դասարան, դաս 3A. Study the chart. Սովորեք աղյուսակը. Իսկ ինչ է տրված աղյուսակում? Տրված են դրանունների տեսակները, եզակի և հոգնակի թվերով. Դրանց մի մասը մեզ արդեն ծանոթ է. I, yes, you, do, he, նա, տղայի համար, she, դարձյալ նա, աղջկա համար, it, նա, առարկաների համար. We, մենք, you, դուք, they, նրանք. My, իմ, your, քո, his, նրա, տղայի համար, her, դարձյալ նրա, աղջկա համար, its, նրա, առարկաների համար. Our, մեր, your, ձեր, their, նրանց. Me, ինձ, you, քեզ, him, նրան, տղայի համար, her, աղջկա համար, դարձյալ նրան, it, առարկայի համար. Us, մեզ, you, ձեզ, դեմ, նրանց. Give me your pen. Տուր ինձ քո գրիչը. I like you very much. Ես սիրում եմ ձեզ շատ. We see him every day. Մենք տեսնում ենք նրան ամեն օր. I go to school with her. Ես գնում եմ դպրոց նրա հետ. Mother makes cakes for us every day. Մայրիկը պատրաստում է կարկանդակներ մեզ համար ամեն օր. Her cat is very nice. I like it. Նրա կատուն շատ գեղեցիկ է. Ես սիրում եմ դրան. We play in the yard with them. Մենք խաղում ենք բակում նրանց հետ. Վարժություն 1. Write the objective pronouns. I, me. You, դարձյալ you. He, him, she. Her, it, its. We, us, they, them. Վարժություն 2. Fill in the missing forms. Լրացրեք բաց թողնված ձևերը. Աղյուսակը նույնն է, ինչ որ 32 էջում էր պատկերված, հետևաբար ես չեմ լրացնի բաց թողնվածները, այլ կառաջարկեմ, որպեսզի դուք ինքներդ աշխատեք այս վարժության վրա. Վարժություն 3. Fill in me, you, him, her, it, them, us. Լրացրեք տրված դերանուններով, որոնք ընդգծված են. Where are my pens? Որտեղ են իմ գրիչները? Do you see them? Դուք դրանք տեսել եք։ Ինչու ենք օգտագործում them, որովհետև թեև գրիչները առարկաներ են, բայց օգտագործված են հոգնակի թվով։ She likes Bill, but Bill doesn't like her. Նա սիրում է Bill-ին, բայց Bill-ը նրան չի սիրում։ Ինչու ենք ընտրում her, որովհետև she-ն աղջկա համար են օգտագործվում։ I want water. Ես ցանկանում եմ ջուր, ես ջուր եմ ուզում։ Give me a glass of water, please. Տվեք ինձ մեկ բաժակ ջուր, խնդրում եմ։ Do you like Anne's cat? Դու սիրում ես Աննայի կատվին? No, I don't like it. Ոչ, ես նրան չեմ սիրում։ Ինչու ենք օգտագործում it, որովհետև կատուն առարկա է։ Are you busy, Anne? Դու զբաղված ես, Աննա? I want to play with you. Ես ուզում եմ խաղալ քեզ հետ։ We write letters to our friends and they write to us. Մենք գրում ենք նամակներ մեր ընկերներին և նրանք գրում են մեզ։ Jim is a good friend. I like him very much. Jim-ը լավ ընկեր է. Ես նրան շատ եմ սիրում. We like ice cream very much and father often buys ice cream for us.
Մենք շատ ենք սիրում պաղպաղակ, և Հայրիկը հաճախ գնում է մեզ համար պաղպաղակ. I have a computer at home, but I don't know how to work on it. Ես տանը համակարգիչ ունեմ, բայց չգիտեմ, թե ինչպես կարելի աշխատել դրանով. My father likes flowers and grows them in his garden. Հայրիկը սիրում է ծաղիկներ և դրանք աճեցնում է իր պարտեզում. Elm is very nice today. Look at her. Աննան շատ գեղեցիկ է այսօր. Նայեք նրան. Վարժություն 4. Put the verbs in the correct tense form. Բայերը տեղադրեք ճիշտ ժամանակային ձևով. It's 8 o'clock now. Այժմ ժամը 8-ն է. We are having breakfast. Մենք նախաճաշում ենք։ Ինչու ենք դնում are having, որովհետև ունենք նախորդ նախադասության մեջ now, այժմ բառը։ Նշանակում է գործողությունը կատարվում է այս խոսելու պահին։ We always have breakfast at 8 o'clock. Այժմ մենք նախադասության մեջ ունենք always տերմինը, ինչը նշանակում է միշտ, հետևաբար մենք գործողությունը կատարում ենք պարբերաբար ամեն օր։ Մենք միշտ նախաճաշում ենք ժամը 8-ին, դրա համար օգտագործում ենք պարզ ներկա։ We have. Nick plays football every day, but he isn't playing football now. He is doing his lessons. Նիկը ֆուտբոլ խաղում է ամեն օր։ Դրա համար, քանի որ ամեն օր նշանակում է պարբերաբար կրկնվող գործողություն է, օգտագործում ենք present simple։ Պարզ ներկան։ Գրում ենք plays։ Բայց նա այս պահին ֆուտբոլ չի խաղում։ Նա պատրաստում է իր դասերը։ Քանի որ գործողությունը կատարվում է խոսելու պահին, հետևաբար օգտագործում ենք present continuous, շարունակական ներկան։ But he isn't playing football now. He is doing his lessons. In the evening, my father usually watches TV or reads newspapers. Երեկոյան հայրս սովորաբար դիտում է հեռուստացույց կամ կարդում է թերթ. And what you are doing? And ինչ ես դու անում? I'm cleaning my room, mommy. Ես սենյակս եմ մաքրում, մայրիկ. And always cleans her room on Sunday. Աննան միշտ մաքրում է իր սենյակը կիրակի օրերը. Ինչու առաջին նախադասության մեջ օգտագործեցինք what are you doing և I'm cleaning տարբերակները, որովհետև խոսակցության պահին էր տեղի ունենում գործողությունը. Իսկ երկրորդ նախադասության մեջ մենք ունենք always բառը, ինչը նշանակում է գործողությունը կատարվում է պարբերաբար, հետևաբար օգտագործում ենք պարզ ներկա ժամանակային ձևը և ընտրում ենք cleans տարբերակը։ Վարժություն 5. Fill in the missing propositions. Տեղադրեք բաց թողնված նախդիրները. People usually don't work on Saturday and Sunday. Մարդիկ սովորաբար չեն աշխատում շաբաթ և կիրակի օրերը. Եթե հիշում ենք, շաբաթվա օրերի հետ մշտապես օգտագործում ենք on. My family is at home today. Իմ ընտանիքը այժմ տանն է։ Սա եվս կանոն է, պետք է հիշել, home բառի հետ մշտապես օգտագործում ենք at. My mother is busy in the kitchen. Մայրիկը զբաղված է խոհանոցում։ Այստեղ կանոն չկա, պարզապես պետք է հիշել, in նշանակում է մեջ, խոհանոցում, in the kitchen. My father is working in the garden. Հայրս աշխատում է պարտեզում։ She is sitting at the table with a pen in her hand. Նա նստած է սեղանի մոտ, ձեռքին մի գրիչ։ I am writing a letter to my sister.
Ես գրում եմ նամակ իմ քրոջը. I always clean my room on Sunday. Ես մշտապես մաքրում եմ սենյակս կիրակի օրերը. She has a pen on her hand. Նա իր ձեռքին գրիչ ունի. Վարժություն 6. Write questions to the sentences. Գրեք հարցեր նախադասությունների համար. My friend is at home today. Ընկերս տանն է այսօր. Where is my friend today? Որտեղ է իմ ընկերն այսօր? People usually do not work on Saturday and Sunday. Մարդիկ սովորաբար չեն աշխատում շաբաթ և կիրակի օրերին. When people usually do not work. Երբ մարդիկ չեն աշխատում. My mother is making a cake. What is making my mother? Մայրիկս կարկանդակ է պատրաստում, ինչ է պատրաստում մայրիկս. He likes his garden. Նա սիրում է իրենց պարտեզը. Իր պարտեզը. What he likes, ինչ է նա սիրում, sitting at the table, նա նստած է սեղանի մոտ. Where is she sitting, որտեղ է նա նստած? She is writing a letter. What is she doing, ինչ է նա անում? He grows many flowers and vegetables there. Նա շատ ծաղիկներ և բանջարեղեն է այնտեղ աճեցնում. What he grows, ինչ է նա աճեցնում? What he grows there, ինչ է նա աճեցնում այնտեղ? She always makes tasty cakes. Նա միշտ համեղ կարկանդակներ է պատրաստում. What she always makes, ինչ է նա միշտ պատրաստում? It is Sunday today. Այսօր կիրակի է. What day is today, ինչ օր է այսօր? Իսկ այժմ մի փոքրիկ բանաստեղծություն. Little grey mouse. Where is your house? Փոքրիկ մոխրագույն մկնիկ, որտեղ է քո տունը? I can show you my flat, if you don't tell the cat. Ես կարող եմ ցույց տալ ձեզ իմ բնակարանը, եթե դուք այդ մասին չասեք կատվին. I live under the floor. My flat has no door. Ես ապրում եմ հատակի մոտ, հատակի տակ. Իմ բնակարանը դուռ չունի.